Էլի բարև ընկերներ։ Խոսքս ուղում եմ ԿԲ-ին եւ Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյան։ Մի քանի օր առաջ ես քեզ ասեցի, փախի քնա։ Փախի քնա, հերիկա 8 տարի է հայ ժողովրդի հիմնակարերս, հիմնասույները խփեցիր, չարթեցիր, բայց Հայաստանը մնաց կանգուն։ Դուք նպատակից չի ասար։ Նպատակից չի ասար, ժամկետը վերջացավ։ Տուն հայ ժողովրդի, հայասկի զզվելի ղեկավարն ես, որ 2000 տարի այսպես քո նման այսքան զզվելի թավաջան դուրս չի եկել։ Քնա, նորից եմ ասում, քնա։ Այնպես չանես հունիսի 8-ին խարտախություն, ժողովրդին կրկրեց ժողովրդի իջնի փողոց, քու գագաչները, գագաչ գոչեմ, որովհետև այդ կարմիր բերետները ու սև բերետները իրար որ խառնես, գագաչ են, գագաչներին իջացնես մեջտեղ, ժողովրդի դեմ, չփորձես չարտ ու փուշուր անել։ Մենք բոլորս էլ գիտենք, գնիկդ գնաց յանմ թե Չինաստան, յանմ թե բաժանվեցիք, քո գնիկը արդեն պատրաստել է քո չամադանները, արտասահմանում փախնելու դեղը, դունդ դեղդ, ամեն ինչ, այդքան էլ փող ունես, այնքան փող ունես, որ դարիներով դու այդ Ալիևից վերցրած փողերով գարաս ախրանեք տնել արտասահմանում, օդար երկրի ախրանեկներ, վարձկան ախրանեկներ եւ ողջ բնաս։ Տալատներն էլ, էնվերներներ նույնսև արեցին, այդ չաչողվեցին, այդ ուրիշ հարց։ Ախպեր ջան, ինչ ախպերի, դու ինձ երբեք ախպեր չես, բայց հայկական խոսակցության մեջ այդ տերմինը կա, ախպեր ջան, քեզ ասեմ, քնա ախպեր, քնա, փախիր, ոչ մեր արյունը թափի, ոչ քո արյունը թող թափվի, առայժմ, ոչ մեր, ոչ քո, որովհետև ինչքան հայ ժողովրդի արյունը թափել ես, ինքնին բավարար է, 8 տարի է հայ ժողովրդին արյուն թափեցիր, հայրենիքի գեսը նվիրեցիր Թուրքին, իմ նման դղերքը, իմ ընկերները մենք ազատագրեցինք, մի կյանք նվիրվեցինք, տուն մի կրիչով, մի տավաջանությամբ, գաղտնի համալսայնությամբ Ալիևի հետ, Ղարաբաղը հանցնի, ախպեր ջան, չեմ ուզում, առաջին անգամ ըլնելով, իմ ուղեղի եթերի մեջ փորձում եմ ոչ մի հայոյանք, ոչ մի հայոյախարն փառ չօգտագործել։ Քնա, քեզ ասում եմ քնա, որովհետև ամսու 8-ից, եթե դու խարտախություն արեցիր, ոստիկանություն, ԱԼԾ, ուժային կառույցներ, հայ ժողովրդի դեմ հանեցիր, հայ ժողովուրդը այս անգամ չի հանդուրժելու։ Այդ ուժային կառույցները ղեկավարներից սկսած մինչև քո ԿԲ-ի, չեմ գիտեր, ինչը էսի էնի ձաղի գծաղգաման են անելու, այնպես որ այսպես մի ծրվակ կա, էլի, ես գիշերին փողոց գալած ժամանակը թեմը շունգել է, գրալով, մեկ էլ այսպես կգանքնես, քշ, կասես կփախի, դու անսուտից ետքը գրացող շնի նման փորձելու ես հայ ժողովրդին վախացնել, իսկ հայ ժողովուրդը քեզ ասել է քշ, ու դու փախնելու ես։ Սա իրականություն է, տղա ջան, բրձել ես, գերած գալատներդ, գործած գալատներդ ենքան ես գործել, էլ հայ ժողովուրդը քեզ արի չի տալու, չի թողնելու, չի հանդուրժելու։ Սուսիկ, փուսիկ, քնա էլի, քնա, նորից եմ ասում, քնա, ու եթե դղամարդ ես, այդ ինչ-որ թալատը, էնվերը, ջեմալը չկարողացան իրենց կյանքը պրգել, դու պրգե քո կյանքը, հետևիցդ քալու են,
Քեզ բաժելու է այ ժողովուրդը։ Գլնի 5 տարի հետ, 10 տարի հետ, 20 տարի հետ, իմացիր։ Քո ջագադեն խփելու են։ Դու պատասխան ես տալու։ Ոչ թե միայն դու, այլ քու հետ համագործակցած բոլոր քու գուսակցական ընկերները, այդ մայմունները, անուններ չեմ տալիս, բոլորս ազգովի կճանաչենք, թթում գլուխից միջև խոզը, խոզից միջև շիշ բռնողը, շիշ բռնողից միջև չգիտեմ ինչ բռնողը, բանս բռնողը, ասոնք ամեն պատասխան են տալու։ Երգիր կանտեցիք, ասկի ջագադակրի հետ խաղացիք։ Քնա ախպեր, քնա, քեզ բռնել են, քեզ տադել են, դու քեզ բռնեն տադենել, գիտենք դատավարության ինչ ալնելու, գիտենք ինչ ես պատասխանելու, գիտենք առանց քեզ տադելու, գիտենք դու ինչ մեղքեր ես գործելու։ Հասկանում ես, փախիր ախպեր, փախիր, քո փախնելը քեզ քար կմնա մի քանի տարի արտասահմանում ողջ մնալ։ Կամ քեզ օգտագործողներն են վերացնելու, կամ հայ ժողովրդի արդարացած փազուկն է քեզ մի հատ ջահել դղամը ասանք թե մդել է, ինչպես որ ասին թալատ ու գում գլխին զարգավ, այդպես ասել են Նիկոլ գում գլխից զարնելու են, այդ ալնելու։ Դու ուրիշ ջար չունես, փախիր, առայժմ ոչ մեր ժողովրդի արյունը թափե, ոչ մեր ժողովուրդը քեզ թող բռնե հոշոտ է, փախիր, քնա, Նիկոլ, քնա, ես իմ ուղիղ եթերով, ես փորձում եմ քո կյանքը մի քանի տարի երկարացնել։ Նայեք քեզ ինչ եմ ասում, ես ոչ սպառնում եմ, ոչ էլ։ Ես պատմությունը ինչպես կգրտնվի, պատմության գրտնությունը քեզ հիշացնում եմ։ Էշեկ օղլու էշեկ, Նիկոլ օղլու Նիկոլ, Փաշին օղլու, Ալիև օղլու, Էրդողան օղլու Նիկոլ։ Ախպեր ջան, քնա, քո հաշիվը Հայաստանի թադարանում նույնիսկ քեզ 10 տարի թադեն, բան չի փոխվելու։ Քո արածները գիտենք, հանցանքները գիտենք, քեզ մնում է մեկ հատ ջագադը տնեն։ Ժամանակավոր փախիր, ոչ մեր ջագադին տիր, ոչ էլ այսօր արյուն թափենք Հայաստանում, հունիսի 7-ից ետ, քնա, սիկտիր բիդի չարի, քնա, փախիր կյանքդ երկարացու մի քանի տարի, միջև հետևիցը հասնեն, եթե պախտավոր ես, ոչ Մենգելեն, ոչ Հիտլերի հաջորդները, ոչ Հիտլերի օգնական, ոչ մեկը, ամեն մեկը գախաղանելով, մեկին խփին, մեկին պանդարգի մուսին տա, փախիր արտասահման։ Հիտլերի ոժրակորդների ետևից ինչպես եկան, Օսմանյան գայսրության հայոց ցեղասպանություն գդարողների ետևից ինչպես եկան, քո ետևից դել հասնել, ուզում ես Թուրքիա փախել, ուզում ես Ադրբեջան փախել, ուզում ես ջահանդամ փախել, ուր գուզես փախիր։ Ես բարձրապես քեզ լավություն եմ անում, քեզ խրատ եմ տալիս, որովհետեւ քո կյանքը 3, 4, 5 տարի ավելի երկարի, փախիր ու մեզ հանգիստ թող։ Փախիր Նիկոլ, քնա, փախիր։ Նայեք քեզ լավություն եմ անում, վատություն չեմ անում, ոչ կյանքիդ եմ սպառնում, ոչ էլ։ Ես բարձրապես հիշեցնում եմ, որ պատմությունը կգրտնե ինք իրան։ Եվ հայ ժողովրդի տրադիցիոնալ կորձելավոճը քեզ հիշեցնում եմ, որ քո վերջին ինչ ալնելու։ Փախիր ախպեր, փախիր, հերիքա էլի երկարացնես։ Հո պիցա չեն գուտում, մացարելլա բաների պես երկարացնե, գծենք բաների երկարի, բանիր էլ չես, ոչ էլ համով ես, քնա ախպեր, քնա, թող մտածեն քո կբյական թապտպուկներ թող մտածեն իրենց ջագադակիրը, հայ ժողովուրդը իրանց ինչ անելու, շան սադակ անելու, տադավա, որ մի հատ ապտագուդեն, վաղը իշխանափոխություն ալնի, ասկային անվտանգության ծառայությունը քո այսօրվա լագոտ լուգուտներից որ պրնեն մեկ հատ ապտակ տան, բülbülի նման
սոխագի նման ամեն ինչ բատմելու են։ Քո ամեն ինչը բատմելու են։ Ու առանց իրանց բատմելուն էլ հայ ժողովուրդը գիտե ինչեր ես արել, ինչ հանցանքներ ես գործել։ Ինչ ասեմ, հարապ, նորից եմ ասում։ Նույն բանը ինչքան ար։ Փախիր արա, փախիր, հələ թեր ախրանեք ունես, օտանավ ունես, փող ունես, Էրդողանը քո ընկերն է, Ալիևը քո ընկերն է, Եվրոբան քո ընկերն է, Մակարոնը քո ընկերն է, Մակրոնը քո ընկերն է, բանը մուսկաչալը Եվրոմիության ինչ էր անունը, որ Իրան հետ Արցախը ձախեցիր, էդի քո ընկերն է, այսը լիքը ընկերներ ունես դեր։ Տուն շատ վատ թրության մեջ ես։ Քո թրությունը մի քիչ երկարացնել, յանքդ երկարացնել, երկրից փախելն է։ Փախին իգալ, փախիր եղերնիկը, փախիր, որսորդ է գալիս։ Ցակդ վիրավոր, ցակդ գիտես ով է։ ԿԲ-ի լագոտները դեքու ցակդ։ Այս կամպան, ինչ ասեմ, փախիր, դղա ջան, փախիր, ես քեզ լավություն եմ անում, ես քեզ չեմ սպառնում, ես ուզում եմ մի քանի տարի ավելի ապրես, մի քանի տարի, դանչվելով ապրես, վախով ապրես, ախրանեկով ապրես, այդ քու գործած փողերովդ ապրես, առանց վայելելու, վախի մեջ, վախը գիտես մարդուն ինչքան է։ Ժամանակին այսպես մի հատ անեկդոտ կար, երբ որ հայերը թուրք դեսպաններ էին խփում, ուրեմն Թուրքիայի արտաքին գործոստ նախարարը իր արտաքին գործոստ նախարարության մեջից որևէ մեկին, որ պիտի արտասահման թուրք դեսպան նշանակեր, գասեին արի դու այսինչ երկրում պիտի գնաս Թուրքիայի ներկայացուցիչ դեսպան։ Այդ մարդը առաջի հարցը գտա, այդ երկրում հայեր ապրում են, հասկացողը հասկացավ ինչ եմ ասում։ Այնպես երկիր կնա, որ այդտեղ հայ չլինի, որ մի քիչ կյանքդ երկարի։ Լավ մնացեք։